Սիրուշոյի արմատ հերոսանախագիծը կրկինգ եթերում է։ Այս նախագծի միջոցով Սիրուշո ներկայացնում է իր շրջակայությունները և դրան ժամանակ տեղի ունեցած կարևոր հանդիպումները։ Սիրուշոն այս անգամ ներկայացրել է Լեհաստանում տեղի ունեցած նկարահանումները։ Սիրուշոն պատմել է, թե ինչպես է առաջին անգամ հանդիպել Բելլա Քոչարյանին, ով այդ շրջանում առաջին տիկինն էր։ Ըստ Սիրուշոյի, առաջին անգամ Բելլա Քոչարյանին հանդիպել է Լեհաստանում։ Ինքը ընդամենը 11 տարեկան էր և մասնակցում էր երաժշտական փառատոնին։ Սիրուշոյի խոսքով Լևոնին հանդիպել է միայն տարիներ անց, սակայն Լեհաստանում Բելլա Քոչարյանը նրան ասել է. «Դու այնքան նման ես իմ կրտսեր որդուն»։ Ապա այդ շրջանի առաջին տիկինը հավելել է, որ նմանեցնում է նրանց նաև ոճով։ Ուշագրավն այն է, որ Սիրուշոն այդ շրջանում նույնիսկ չի իմացել, որ Բելլա և Ռոբերտ Քոչարյանները կրտսեր որդի ունեն։